Քարտեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանալիջի ցամքած հատվածի հայտ եկած է աղտոտվածությունը։ Պատրաստ են աջակցելու Հայաստանի նոր այլընտրանքային ճանապարհի կառուցման գործին Իրանցի նախարար։ Ֆրանսիան 1920 թվականին արդեն ճանաչած է Հայաստանի անկախությունը ներառյալ Արցախը։ Ճանաչենք Արեմտյան Հայաստանի դեսարժան վայրերը, Սև ձովի բահված ծրախները։ Պայքարել կլիմայի փոփոխության թեմ հարկելով քնիք ժողովուրդներու իրավունքները։ Հայաստանը ներկայացված է World Travel Awards 2021-ի անվանագարքերում։ Հայտնաբերված են պատմական Արդաշատ մայրաքաղաքի Սյունակապ պալատի մնացորդները։ Champions Chess Tour Finals Արոնյանը բարդության մատնեց ադրբեջանցի Մամեդյարովին և գրավեց 3-րդ տեղը։ Արեմտյան Հայաստանի Վանալիջի երաշտի և ընդհանուր դակացման հետևանքով սկսած է նահանջել որոշ շրջաններ մինչև 2 կիլոմետր, որ մեր ետքլիջի աղտոտվածությունը չուրի երես դուրս եկած է։ Չուրի աղտոտության ամենամեծ պատճառներ են մեկը լիջ հոսող 12 քեդերու աղտոտվածությունն է։ Ցամկած տարածքներուն մեջ առաջացած աղբակույտերը վտանգավոր են նաև մարդու առողջության։ Աղբը, որը թերևս չէ մաքրված, լիազորված հաստատություններու կողմ է, սկսած է դհաճ հոդ արձակել։ Աղտոտվածության առաջադար պատճառը փնապահպանական իրազեկվածության բացակայությունն ու պատկան մարմիններու փածթողումն է, ովքեր ժամանակին չեն հերացուցած աղբերը։ Իրանի ճանապարհներու և քաղաքաշինության նախարարի դեղակալ Խեյրոլլա Խադեմին այցելած է Հայաստան ծանոթանալու Դաթևի այլընտրանքային ճանապարհի կառուցման աշխատանքներուն, երբ Ադրբեջանը սկսավ խոչընդոտել իրանական փեռնադարներուն թեպի Հայաստան երթևեկությանը։ Այցի ընթացքին փոխնախարարը կքննարկե Իրանի համագործակցությամբ ու մասնակցությամբ այս ճանապարհի կառուցման հետ կապված հարցերը։ Իրան-Հայաստան պետական ճանապարհը Իրանի համար ռազմավարական նշանակություն ունի։ Մենք այցելած ենք այս ճանապարհն ու պատրաստ ենք աջակցել Հայաստանին նոր ճանապարհ կառուցելու համար, ասաց է փոխնախարարը, ավելցնելով. «Մենք պատրաստ ենք նաև Հյուսիս-Հարավ ճանապարհի կառուցվելու հարցով համագործակցել Հայաստանին»։ Նախորդ տարվա նոյեմբերին Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոն արդեն հանդես եկած էր Արցախի անկախ կարգավիճակի հաստատման օգտին։ Ան մասնավորապես Թվիտերի իր էջին տեղադրած է ֆրանսիացի փիլիսոփա քրող Բերնար Անրի Լևիի Le Point գայքին հրապարակված ֆրանսիան կարող է ճանաչել Արցախի հանրապետությունը վերնակիրով հոդվածը և քրած է. «Միանշանակ համաձայն եմ, ֆրանսիան կարող է ճանաչել Արցախի հանրապետությունը»։ Ավելին, 2020 թվականի աշնան Ֆրանսիայի ազգային ժողովի և սենատը ընդունեցին փանացևեր, որոնց մեջ կոչուղված էր երկրի կառավարության ճանաչել Արցախի անկախությունը։ Լևին բարբերաբար հայտնված է Ֆրանսիայի մեծ հրապարակումներուն և հեռուստահաղորդումներուն մեջ երկրի սոցիալական խնդիրներու վերաբերյալ և ինչպես ինքը նշած է. «Այն ժամանակ, երբ ֆրանսիացի քրոհ Մորիս Ժենևիեի մոխիրը կհանձնվեր հողին, հայկական Ղարաբաղը հայտնված էր թժողքի մեջ, քնթագոծվելով Ադրբեջանի և Սուրիացի վարձկաններու կողմէ»։ Ի պատասխան այս հայտարարություններուն, նախագահ Արմենը Գաբրամյանը առանց վարանելու հիշեց, որ ֆրանսիան արդեն ճանաչած է Հայաստանի անկախությունը, հայերու թեմ իրակորձված ցեղասպանության են ետք դեֆակտո 19 հունվարի 1920 թվականին Արեմտյան Հայաստանի տարածքին մեջ ներառյալ Արցախը 1920 թվականի ապրիլին Սան Ռեմոյի մեջ կայացած համաժողովի ժամանակ, այնուհետև դե յուրե 1920 թվականի մայիսի 11-ին։ «Ես կխնդրեմ Ֆրանսիային կատարել իր բարտավորությունները. այն է 1915 թվականի մայիսի 24-ին, 2001 թվականին հունվարի 18-ին Արեմտյան Հայաստանի հայփնակչության նկատմամբ իրականացված ցեղասպանության իրողությունը ճանաչել է ետք վավերացնել 1920 թվականի օգոստոսի 10-ին Սևրի մեջ ստորագրված միջազգային խաղաղության թաշնակիրը», ասաց նախագահ Արմեն Գաբրամյանը։ «Նույն ամբողջությամբ հասանելի է մեր գայքին»։ Սիրելի հայրենագիցներ, եթե կցանգանաք ծովային արձագուրդը փոխարինել զով, կանաչ և թթվածինով հարուստ, բարձր լեռնային հանգիստ օփնության մեջ անցկացնել մեկուսացված արձագուրդ, ապա կարաչարգենք Արեմտյան Հայաստանի Սև ձովի արևելյան շրջաններուն մեջ բահված թրախտավայրերը։ Սև ձովի բարձր լեռներուն բահված թրախտավայրերը կսպասեն ձեզ, որտեղ դուք կնայեք ամբերուն և բարձր լեռներու քաղաքին գցուլվիք օփնության խաղաղ լռության հետ։ Արդվինի փարթամ օփնությունը հարուստ է նաև բազմաթիվ արոտավայրերով։ Այստեղ դուք կարող եք զբոսնել յուրահատուկ բուսական աշխարհով հարուստ բնության մեջ, որը նաև շատ վայրի կենդանիներու բնակավայր է և հիանալի լուսանգարներ ունենալու։ Գադարյալ վայրը թռչուններու ցայներուն հետ միայնակ լալու համար, ինչպես նաև հիանալի ընտրություն է արձագուրդը ամբողջությամբ վայելելու։ Համաշխարհային բանկը կանխատեսած է, որ եթե միջոցներ չի ձեռնարկվին, կլիմայի փոփոխությունը մինչև 2050 թվական կարող է ստիպել ավելի քան 216 միլիոն մարդու աշխարհի վեց շրջանները արտաքաղթել։
Համաշխարհային բանկը վերլուծելով գլիմայի փոփոխության աստեցությունը միգրացիայի վրա Հարավային Ասիայի, Լատինական Ամերիկայի և Աֆրիկայի մեջ, Սահարայի հարավային հատվածը 2018 թվականին առաջին անգամ հրապարակած է իր Groundswell զեկույցը, որը կներառե նաև Հյուսիսային Աֆրիկան, Արևելյան Ասիան և Խաղաղօվկիանոսյան տարածքը, Արևելյան և Կենտրոնական Եվրոպան։ Ըստ զեկույցի, գլիմայի փոփոխությունը ամենաշատ գաստ է աղքատ և խոցելի դարաշրջաններում։ Մեր դեղեկություններով գլիմայի փոփոխության աստեցությունը չրային ռեսուրսներու, քյուղադնդեսության արդատրողականության և ձովի մակարդակի բարձրացման վրա աստիճանաբար գաճի, որը գնվազեցն է որոշ շրջաններու, ինչպես նաև Արևմտյան Հայաստանի գենսունակությանը։ Իրավիճակը ծայրահեղ է Աֆրիկայի, հատկապես Սահարայեն հարավ եղած շրջաններուն համար, հոդվածը ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Հայաստանի Հանրապետության զբոսաշրջության կոմիտեն տեղեկացուցած է, որ Հայաստանը ներկայացված է World Travel Awards 2021-ի անվանակարգերուն մեջ, հնարավորություն ունենալով ստանալու համաշխարհային ճանաչում զբոսաշրջության ոլորտին։ World Leading Heritage Destination 2021 Armenia, World Leading Cable Car Ride 2021 Wings of Tatev, թերևս հունիս ամիսը համագործակցության պայմանագիրը ընկավեցավ զբոսաշրջության և քաղաքաշինության բարեկորձական հիմնադրամի և World Media և Events-ի միջև, որը հնարավորություն կտա Հայաստանին թարնալ ավելի տեսանելի միջազգային զբոսաշրջության ոլորտին, հայկական մշակույթն ու դեսարժան վայրերը ընդգրկելու զբոսաշրջության համաշխարհային մրցանակապաշխության անվանագարքերուն։ World Travel Awards-ը հիմնադրված է 1993 թվականին ճամփորդության, զբոսաշրջության և հյուրընկալության ոլորտներու ճանաչման, բարգևատվելու և դոնագադարության համար։ Հայաստանի օգտին երկու անվանագարքերուն մեջ քվեարկելու համար պետք է այցելել այստեղ, քվեարկությունը բաց է մինչև հոկտեմբերի 25-ը ներառյալ։ Բեղումները գիրականացնի Հայաստանի Հանրապետության Գիտության Ասկային Ակադեմիայի Հնագիտության և Ասկագրության Ինստիտուտը։ Ըստ արշավախումբի ղեկավար Զարդարյանի, հայտնաբերված գարույցը Սյունակաբ է և կհանդիսանա պատմական Արդաշատ մայրաքաղաքի գարույցներն մեկը։ Հայտնաբերված են 4 սյունի խարիսխներ, իսկ մնացած սյուներու հետքերը Թեր հողի շերտի տակ է։ Համացան արշավախումբի ուսումնասիրություններում նշյալ գարույցը ունի մի քանի մշակութային շերտեր, որոնք թվագրված են հետանոսության ժամանակաշրջաններով 2-1, առաջինեն երկրորդ տարերում, իսկ ամբողջական ուսումնասիրության ետք այն հնարավոր գլլա թանգարանացնել ստեղծելով Հայաստանի մեջ նախատեպ չունեցող զբոսաշրջային վայր։ Հիշեցնենք, որ պատմական Արդաշատ մայրաքաղաքը կառուցվել է Արդաշես առաջինի կողմը 189-188 թվականներուն 12 մեծ ու 1 փոքր փլուրի վրա, որոնց մեկի վրա այժմ կգտնվի խոր վիրապվանական համալիրը։ Դարբեր հնագիտական բեղումներու ընթացքին հայտնաբերված են փանիկներու մնացորդներ, անոնց խճանկարները, մեդաղաթրամներ, դարբեր գարույցներ, որոնց մեկ մասը ուսումնասիրված է և թանգարանի մեջ տեղադրված է, իսկ մյուս մասը թերևս կուսումնասիրվի։ Արագ շախմատի Champions Chess Tour Finals online մրցաշարի վերջին թուրին Լևոն Արոնյանը մրցեց ադրբեջանցի Շահրիար Մամեդյարովի հետ և առավելության հասավ 3 բաժինով։ Նախորդ 8 թուրերու ժամանակ Լևոն Արոնյանը հաղթած է ռուսաստանցի Վլադիսլավ Արդեմիևին, հոլանդացի Անիշ Գիրիին, ամերիկացի Ուելսի Սոյին, աշխարհի չեմպիոն նորվեգացի Մագնուս Կարսլենին, բարձրավարձեր ֆրանսիացի Մաքսիմ Վաշի Լակրավին, ամերիկացի Հիկարու Նակամուրային, Լեյյան Գշիշտով Թուտային և ադրբեջանցի Թեյմուր Ռաջաբովին։ Արևմտյան Հայաստանը կշնորհավոր է հայ շախմատիստին ցանկանալով նորանոր հաղթանակներ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական փափուրի բարերք։ Փափուրի ջան, մտաբուլի բաղը, փափուրի ջան, երկեցի անուշտաղը, լուսնագը շողագցել, իմ քուրը քողագցել։ Փափուրի ջան, մտաբուլի բաղը, Հապուրի ջան, երկեցի անուշտաղը, բարակ քամին գալիսա, ալքողը դող տալիսա։ Դեսահրավական ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։